Dresdeni Sinfonic Novakakhmbi Aghet Khoragrov Hamelgը նվիրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նոյեմբերի 10-ին կուն կնդրի նաև հայ հանդիսատեսը։ Երևանյան Համերգից հետո նոյեմբերի 13-ին Համերգը նախատեսված նաև Ստամբուլում, սակայն այն չեղարկվել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից։ Դրեզդենի Սինֆոնիկ Նվագախմբի տնօրեն Մարկուս Ռինտը նշում է. Մեր կարծիքով Գերմանիայի իշխանությունները թույլ տվեցին նույն սխալը, ինչ 101 տարի առաջ, երբ համագործակցելով Թուրքիայի հետ ոչինչ չարեցին կանգնեցնելու համար ցեղասպանությունը։ Գերմանիայի իշխանությունները վախեցան, որ համերգը նոր խնդիրներ կառաջացնի։ Ստամբուլից մեզ զանգահարեցին և ասացին, որ համերգասրահն այլևս ազատ չէ մեզ համար։